Սիրելիներս, բարև ձեզ։ Ես շարունակում եմ իմ աղոթքները ձեր հետ միասին, ձեզանից ովքեր որ կմիանան ում սրտերը եւ աղոթքները կմիանան իմ սրտին ու իմ աղոթքներին, աղոթքներ հայրենիքի համար, աղոթքներ Հայաստանի համար, մեր երկրի համար, մեր երկրի սահմանների համար, մեր զինվորի համար եւ մեր ժողովրդի ապաշխարության համար։ Եւ սա Տիրոջ կամքն է, Տերն է ինձ առաջնորդել եւ իր կամքը իմ սրտում ցույց տվել ու հաստատել, որ նա ուզում է, որ ես աղոթեմ իմ երկրի համար ամեն օր, այն բոլոր մարդկանց հետ, ովքեր մի քանի րոպե իրենց սրտերը կուղղեն Աստծուն հանուն հայրենիքի եւ կխոնարհվեն Աստծուն։ Իմ Տեր Հիսուս Քրիստոս, քո անունով գալիս եմ դեպի Հայրն իմ Աստված եւ դեպի Սուրբ Հոգին Աստված եւ դեպի քեզ, իմ Տեր Հիսուս Քրիստոս, քո անունով, քո ամենազոր, ամենափրկող անունով գալիս եմ դեպի քեզ, դեպի իմ Սուրբ Երրորդությունը, խոնարհումով, խոնարհումով, խոնարհվում եմ քո ոտքերի տակ, խոնարհվում եմ իմ Սուրբ Երրորդությանը, խոնարհվում եմ եւ շնորհակալ եմ եւ փառք եմ տալիս, բոլոր փառքերը քոնն են, բոլոր փառքերը ձերն են, իմ կատարյալ Աստված, իմ Հայր Աստված, Որդի Աստված եւ Սուրբ Հոգի Աստված, բոլոր փառքերը ձերն են, բոլոր փառքերը քեզ, իմ Աստված, բոլոր փառքերը քեզ, իմ Աստված, եւ իմ խոնարհումը քեզ, իմ Աստված, որովհետեւ դու արժանի ես խոնարհման եւ փառաբանության, խոնարհման եւ փառաբանության։ Խնդրում եմ քեզ, ողորմածն ես դու, ամենաողորմածը եւ գթասիրտը եւ գթառատը, խնդրում եմ քեզ, ողորմած գտնվիր իմ սխալված ժողովրդի հանդեպ, ով իր եսով առաջնորդվելով մոռացել է, որ պետք է խոնարհվի քո առաջ, իմ Տեր, մոռացել է, որ պետք է խոնարհվի միայն Աստծուն եւ պաշտի միայն Աստծուն։ Խնդրում եմ քեզ, իմ Տեր, իմ Տեր Հիսուս Քրիստոս, պաշտպան եղիր իմ երկրին, իմ հողին, իմ երկրի սահմաններին։ Պաշտպանիր, պահպանիր ես մի կտոր փոքրիկ հողը, որը մինչև հիմա դու ես պահել իմ ազգի համար, իմ ժողովրդի համար, որովհետև ես գիտեմ դու ինձ ասել ես, որ այս հողը քո սիրելին ա, այս հողը քո ընտրած հողն ա, որ սա շատ կարևոր հող ա քո համար, հենց քո համար։ Տեր Հիսուս Քրիստոս, աղաչում եմ քեզ, դարձի բեր իմ մոլորված ժողովրդին, իմ ժողովրդին, որ իր եսով է առաջնորդվում, ոչ թե քեզանով։ Երանի թե մենք քեզանով առաջնորդվեինք որպես ժողովուրդ, ինչ օրհնյալ կլինեինք, ինչ երջանիկ կլինեինք, ինչ հաղթած կլինեինք, ինչ ուժեղ կլինեինք, ինչ իմաստուն կլինեինք, եթե քեզանով առաջնորդվեինք, Տեր իմ Աստված։ Խնդրում եմ, ձեռքդ դիր քո մոլորված ոչխարների վրա, իմ Տեր Հիսուս Քրիստոս, եւ օգտագործիր քո բոլոր անոթները, որոնք ընտրել ես իմ ժողովրդի մեջ, որոնց ընտրել ես իմ ժողովրդի մեջ, եւ ծառայեցրու մեզ հանուն ժողովրդի փրկության, Տեր Հիսուս Քրիստոս։ Ես գիտեմ, որ դու շատ մեծ ցավ ես ապրում իմ ժողովրդի համար, ով իրեն տանում է դեպի կորստյան է տանում, ով իրեն դեպի անդունդն է գլորում։ Հիսուս Քրիստոս, քո անդունդը գլորվող մոլորված ոչխարների մի մեծ հօտ, որ հայ է կոչվում, աղաչում եմ, այսքան դարեր, հազարամյակ ողորմած ես եղել մեր հանդեպ, խնդրում եմ, վերջի օրերն ենք աշխարհի ու վերջին օրերը, երբ քո համբերությունն արդեն ավարտվում է, աղաչում եմ, քո ողորմածությունը թող առավելագույն չափով գործի մեր վրա եւ մեզ դարձի բեր, իմ Տեր Հիսուս Քրիստոս, թող ապաշխարության ոգի իջնի մեր վրա, թող Սուրբ Հոգին գործի մեր մեջ եւ բերի մեզ ապաշխարության բոլոր այն կերպերով, որ հնարավոր է յուրաքանչյուրիս բերել դեպի ապաշխարություն, որ հնարավոր է յուրաքանչյուրիս դարձի բերել դեպի քեզ, դեպի ճշմարիտը, ուղին եւ կյանքը։ Հիսուս, աղաչում եմ քեզ, իմ մեծասիրտ, իմ գթասիրտ, իմ կատարյալ բարի Տեր Աստված, փրկիչն աշխարհի, փրկիչը հայի, փրկիչը իմ, հենց իմ, յուրաքանչյուրիս, աղաչում եմ, ձեռքդ մեր վրայից չհեռացնես։ Յուրաքանչյուր օրը թող գործի ի օգուտ իմ ազգի ապաշխարության։ Հիսուս Քրիստոս, աղաչում եմ քեզ, աղաչում եմ, թող քո ամենազոր անունը եւ քո ամենազոր արիւնը եւ քո ամենազոր գործած ինքնազոհաբերումը հանուն մարդկության փրկության, թող գործի իմ ազգի մեջ, իմ ազգի վրա, թող հասկանանք այն ամենը, ինչ որ դու արել ես մեր համար, ընդունենք եւ գտնենք փրկություն, քանզի փրկությունը դու ես։ Տեր Հիսուս, թող քո օրհնությունը իջնի իմ ժողովրդի վրա, թող մեր սրտերը փափկեն ու բացվեն, թող մեր սրտերը բացվեն, դառնան իրական, կենդանի սրտեր, ոչ թե քարացած սրտեր։ Հիսուս, աղաչում եմ, դիպչիր յուրաքանչյուր հային եւ բեր նրան ապաշխարության, աղաչում եմ քեզ, լսիր իմ աղաչանքը եւ այն բոլոր մարդկանց աղաչանքները, որ կմիանան իմ աղոթքներին։ Տեր իմ Աստված, իմ կատարյալ Հիսուս, իմ պաշտելի Հիսուս, քո անունով խնդրում եմ իմ Հայր Աստծուն, մեր Տիրոջը, մեր Արարչին, մեր Ստեղծիչին, մեր Արարիչ Աստծուն, մեր Աստծուն, որ ստեղծեց ողջ երկինքը, երկիրը, տիեզերքը։ Մեր Հայր Աստծուն եմ գալիս իր Որդու Հիսուս Քրիստոսիս, իմ կատարյալ Փրկչի ու Աստծու անունով եւ իմ Սուրբ Հոգով աղաչում եմ, աղաչում եմ, դարձի բեր մեր ազգին։ Աստված, այսքան մեզ պահել ես, աղաչում եմ քեզ, դու ամենակարող ես։ Փոխիր մեր սրտերը, թեքիր մեզ դեպի քեզ, բաց մեր հոգու աչքերը եւ մեր հոգու ականջները։ Խնդրում եմ, Տեր, խնդրում եմ, Տեր, ողորմած եղիր իմ ժողովրդի հանդեպ, այսքան եղել ես դարեդար ողորմած ես եղել։ Աղաչում եմ, փրկության դուռ բաց մեր առաջ եւ մեզանից յուրաքանչյուրի մեջ դիր փրկվելու կամք, ձգտում։ Տեր Հիսուս Քրիստոս, խնդրում եմ, ոնց ինձ բերեցիր դեպի քեզ, աղաչում եմ յուրաքանչյուր հային բեր դեպի քեզ։